Մի 30-ամյա երիտասարդ, գրպանները ծակ, բայց քիթը բարձր ման էր գալիս։ Նա հարուստ պապ էր ունեցել, ով ժամանակին իր քրտինքով մեծ հարստություն էր դիզել։ Հետագայում այդ հարստությունից ոչինչ չէր մնացել։ Իսկ 30-ամյա երիտասարդը, ով չէր սիրում աշխատել, ստեղծել, աջ ու ձախ պատմում էր, որ իրենք տոհմական հարուստներ են։ Մարդիկ տեսնում էին նրա թշվառ ու հպարտ վիճակը, միայն արհամարհանք, ծիծաղ կամ խիղճ էին զգում։ Երբեմն, երբ 30-ամյա երիտասարդը գինովցած էր լինում, գնում էր ու տարբեր մարդկանց պատշգամբների տակ գոռում. «Սա պապուս տունն է եղել, սա իմ տունն է։ Հենց հիմա հավաքվեք, կորեք մեր տնից»։ Այսպիսի անմիտ քայլերով նա ավելի էր վարկաբեկում ինքն իրեն, ընկղմվում ճահճի մեջ։ Նա անգամ տառաճանաչ չէր, որպեսզի կարողանար կարդալ պապուց իրեն հասած միակ հիշատակի՝ գոտու ներսում գրվածը։ Գոտու ներսում գրված էր. «Քոնն է միայն այն, ինչին դու ես արժանացել, ոչ թե պապդ»։ Մուլտֆիլմը պատրաստված է Այգ TV-ի կողմից՝ հեքիաթասաց Հայկ Կիրակոսյանի առակի հիման վրա։